Star News-ը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Երգչուհի Սիրուշոն բավականին ակտիվ է Instagram-յան իր էջում, նա վերջին շրջանում հիմնականում խոսում է Արցախյան իրադարձությունների մասին, պատմում Արցախում անցկացրած օրերի մասին։ Նախքան այս Սիրուշոն հաճախ էր հրապարակումներ անում, ցույց տալով իր աշխատանքային օրերն ու ընտանեկան ժամանցը։ Օրեր առաջ էլ հայտնի դարձավ, որ երգչուհու ամուսինը Լևոն Քոչարյանն ազատ է արձակվել։ Արդեն այսօր իրենց դստեր նոր լուսը նկարն է տարածել երգչուհին, սակայն կրկին ցույց չտալով փոքրիկի դեմքը։ Մարտին Մկրտչյանն ու Ռիփսիմե Հակոբյանը ամենաքննարկվող զույգերից մեկն են հայկական շոու բիզնեսում, զույգին սիրում են ու լսում նրանց հիթային երգերը։ Գաղտնիք չէ, որ երեխաների խնամքի հարցում Ռիփսիմեին մեծ օգնություն է ցուցաբերում մայրիկը, ով այս պահին մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Երգչուհին ժամանակ առ ժամանակ իր շնորհակալությունն է հայտնում մայրիկին, այս անգամ նա ավագ որդու և իր մայրիկի նկարն է հրապարակել ու կից գրել՝ «Աշխարհի ամենալավ տատիկը իր ատղուկի հետ»։ Երեկ լրանում էր սիրված երգիչ Արամ Ասատրյանի մահվան 17-րդ տարելիցը, այդ առիթով Արամ Ասատրյանի դուստրը Զվարթ Ասատրյանը հուզիչ գրառում էր կատարել. «Իմ հավերժ սեր 17 տարի առանց քեզ, պապ ջան», գրել էր նա։ Նշենք, որ Զվարթը տարիներ առաջ ամուսնացել է շոումեն հաղորդավար Գրիշա Սանդալյանի հետ, զույգն ունի երկու դուստր։ Դստեր 8 ամսական Նարեի լուսանկարներ հրապարակել դերասանուհի Հասմիկ Խոջյանը։ Նշենք, որ դերասանուհու դստեր 8 ամսականը լրացավ բոլորովին վերջերս։ Հասմիկը այդ օրվա արդիվ աշնանային թեմատիկայով գեղեցիկ լուսանկարներով էր կիսվել հետևորդների հետ, արժանանալով բազմաթիվ ջերմ մեկնաբանությունների։ Դերասան Ռաֆայել Երանոսյանը հրապարակել էր Լուսահոգի մայրիկի լուսանկարը ու հայտնել, որ նրա ծննդյան տարե դարձն է։ Օրվա արդիվ դերասանը նաև հուզիչ գրառում էր կատարել. «Ում պատմեմ երազանքներիս մասին, ում հետ կիսվեմ իմ հաջողություններով, ում առաջ հաշվետու լինեմ կրկնվող սխալներիս համար և ում հոգու անդունդի մեջ ներում գտնեմ, ում մոտ տրտնջամ դեմքիս ժպտացող, բայց մեջքից հարվածող ողերին բարեկամից. Ում ասեմ, կներես քո արցունքներն իմ բաց թողումներն էին, մամ, իմ առաջին բառ, իմ վերջին հույս և իմ հավերժ կարոտ, երկնային ծնունդդ շնորհավոր»։ Դերասանուհի Անայիս Սարդարյանի նախաձեռնած կամավորական աշխատանքները մոտենում են իրենց ավարտին և չնայած, որ դերասանուհին տևական ժամանակ է ինչ հայտարարել է այդ մասին, այնուամենայնիվ գրեթե ամեն օր տեղեկացնում է, որ անկախ դրանից շատ մարդիկ ու կազմակերպություններ դեռ շարունակում են օգնություն ուղարկել արցախցիներին։ Այս ողջ ընթացքում Անայիսի կողքին է եղել նրա կամավորական թիմը, ու մասին դերասանուհին պարբերաբար խոսում էր թե իր հարցազրույցներում, թե Instagram-յան իր էջի սթորի ների միջոցով։ Այս անգամ էլ համացանցում տարածվել են հուզիչ կադրեր, թե ինչպես է Անայիս Սարդարյանը շնորհակալություն հայտնում բոլոր այն կամավորներին, ովքեր այս ողջ ընթացքում աշխատել են ու եղել են իր կողքին։ Դերասանուհին ևս անմասն չէր մնացել որոշանակ ընկալներից։ Արվեցինք, լավ արեցինք, որոշ մարդիկ մեզ կորչնեն ու էլի լավ կանեն, որոշ մարդիկ կասեն, որ ինչ արեցին, որ էդ են իրանց պրոբլեմնա, որոշ արցախցիներ կասեն, որ իրանց օգնություն ուսնունք չհասավ, ցավոք սրտի այդպիսի դեպքեր էլ կլինեն, բայց 70,000 մարդու մենք ձեր շնորհիվ կարողացնենք կերակրել, սնունդ տալ, հիգենա տալ, ու տալ ամեն ինչ, 70,000-ից ավել մարդ ձեր շնորհիվ, Հայր ջան,
ստացել է օգնություն, ու այս երեխեքը ապացույցն են, որ հայ ազգից լավը չկա, հայը լավագույն ազգն է այս աշխարհում, ու եկեք պատվով կրենք մեր ազգանվան վերջավորությունը, յան վերջավորությունը, յան ազգանունով մարդիկ հարգվել են աշխարհում, բայց յանը միայն հարազատ է լինելու մեր հայրենիքում, այդ լավ հիշեք, խնդրում եմ հայեր ջան, եթե կարող եք հնարավորություն ունեք, վերադարձեք ձեր հայրենիք, որտեղ մեր հայրենիքից լավ տեղ չունենք աշխարհում, ու եթե մենք հասկացող մարդիկ գնանք այս հայրենիքից, այս հայրենիքը կմնա շատ ու շատ վատ մարդկանց ձեռքերում, խնդրում եմ, սիրտ ու հոգի դրեք մեր հայրենիքում, պահատում եմ, ներդրում արեք մեր հայրենիքում, որտեղ մեր հայրենիքում ունեն այսպես երեխա, այս երեխեքը մեկը մեկից լույս են, այս երեխեքը մեկը մեկից հույս են, ու այս երեխեքը այս աշխարհի վաղվա հայերի ներկայացուցիչներն են, ու ես ամենայն անկեղծությամբ մնալու եմ այս հայրենիքում, որ տեսնեմ ոնց է Արամը դառնալու վարչապետ, ոնց է ինքը դառնալու վաղը կրթության նախարար, ոնց է ինքը դառնալու վաղը պատմության լավագույն ներկայացուցիչը Հայաստանում, ոնց է ինքը դառնալու վաղը էկոնոմիկայի նախարար, որտեղ այս երեխեքը վաղվա մեր լավագույն սերունդն են, ես մնալու եմ դա տեսնելու համար, ու ես ուզում եմ, որ դուք էլ վերադառնաք հայրենիք ու տեսնեք, որ ես լույս, հերոս երեխեքը, ձեր ուղարկածը, մինչև վերջին լուման հասցրեցին տեղ, դուք գիտեք, որ մենք գումար չհավաքեցինք, հավաքեցինք սնունդ, բայց մինչև վերջ այդ սնունդը բաշխվեց, այս բոլոր են հասցեներն են, որտեղ գրանցված էին արցախցիները, այո, կային արցախցիներ ցավոք միգուցե գրանցվել են, տեխնիկական պատճառով չեն ստացել սնունդ, կարողա եղել են արցախցիներ, որոնք այդ պահին երեխեքից մեկը ներվայնա խոսացել, մեզանից նեղացել են, բայց այս ձեր ուղարկա բոլոր պատվերների չեկերն է, միլիոնավոր դոլարների չեկերն է, բարի ու իմաստով, ու 70,000 մարդ ձեր ուղարկած, ձեր սրտից պոկացը ստացել է, ու վստահ եմ 70,000 մարդ ձեր բոլորին ու այս երեխեքին օրհնել է, ես մի բան կարամ ասեմ, հայ լինելը կարաս չլինես հայ, բայց եթե դու հայ ես, ուրեմն պիտի պատվող հայ լինես, մենք պիտի չուրանանք ու չմոռանանք մեր արմատներն ու մեր պատմությունը, եթե ուրանանք ու մոռանանք, ուրեմն հայ չենք, իսկ մենք երեխեք ինչ ենք, հայ, շնորհակալ եմ ձեր բոլորից, որ դուք այս բոլոր մարդկանց ու այս կամավորների մեջ չկոտրեցիք այդ օգնելու ցանկությունը և թողեցիք, որ իրանք հավատան, որ հրաշք կարանում, իսկ հավատացեք, հրաշք կարանում, որ հավատվում է 105 կամավոր ու մետրու կես բոյով Անայիսը, ու ձեր շնորհիվ կարողանում է օգնի 70,000 մարդու, իմ ծափերը ու այս երեխեքի ծափերը ձեզ համար, իսկ չար լեզուները թող խոսան, կատարածուները թող հաչան, բայց մենք դա անելու ենք, որտեղ մենք ինչական չենք ու օվական չենք, մենք երեխեք ինչ ենք, հայ, մի հատ խնդրում եմ, բավ չի երեմ, որ դու երեք դատես Վապշե չի երևում։ Մեզ սառնարաններ տված ընկերություններ ջան, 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 մենք հիմա կփորձենք հնարավորության սահմանում մաքրել սառնարանները, բայց արդեն կարող եք մեքենաներին ուղարկել, որպեսզի գան տանեն սառնարանները։ Ես սենց բան չեմ լսել, ուրեմն Լևոնը 1 տարեկան է, հիմա կշռում է 15.6, 15.6, ծնվել է 6 ամսեկանու, քանի կիլո 4 կիլո 300 գրամ ծնվել 6 ամսեկան, վաղաժան ծնունդ եղել, բայց որ միջև 9 ամիս ծկերի չէր ծնվելու, 6 մարդ, քունը տանում ա 6 մարդ, կյանքի կա, ժորջան, մենք համարյա թե դատարկենք, հա, այն որ, այն երջիկները, որ առավոտությից տվեցի, այդ է ճանապարեցինք, մնաց ես նրբ երջիկներն ու այս երջիկները, հետ էլ ուզում ենք Դիլիջանի գիշերոթիկ ուղարկենք, հավերն է, ինձ հետ Վայոց Զորից կապեց Սևակ անունով մի տղամարդ և նենց առաջարկարեց, ես ուզում էի այստեղ Երևանի տունտեղը թողեի, գնայի Վայոց Զորում աշխատելու, որովհետև ասեց, որ մեծ գյուղատնտեսություն ունի, շատ մեծ հողատարածքներ ունի, որտեղ անգամ սեփականության իրավունքով կտրամադրի հողատարածքներ արցախցիներին, միայն թե գան և աշխատող լինեն, գյուղատնտեսության ոլորտում հողամասի գործ անող մարդիկ լինեն, ժողովրդյան, շատ հրաշալի առաջարկա, Վայոց Զորցիներ, թողնում եմ Սևակի հեռախոսահամարը էստեղ, անպայման կապ հաստատեք Սևակի հետ, ժողովուրդ ջան, գիտեք, որ դատարկենք, ոչ միայն չունենք, բայց ունենք
մի քանի այս կերերից մալուտկա ունենք 1-2-3 կատնախառնուրդ, ունենք Bella էլի առաջի համարի եւ ունենք առաջի համարի pampers-ներ։ Այս կարող եք դեռ մոտենալ ստանալ, մենք դեռ մի 2-3 ժամ հաստատ ստեղ ենք լինելու, միջև մաքրենք, վերջացնենք։ Մոտեցեք, ստացեք ու սիրելի Coca-Cola ջան, ձեր սառնարանները նույնպես արդեն դատարկ են, մի քանի ջուր ունենք մեջը, բայց այդ իհարկե կհանենք, որ դուք գաք, դատարկ անջատված սպասում են ձեզ։ Coca-Cola-ին էլ շնորհակալություն։ Մի խոսքով բոլոր են մարդկանց, ովքեր մեզ սառնարաններ են տրամադրել։ Coca-Cola ջան, ձեզ այդ, չգիտեմ, կոնտակտային տվյալ չունեմ, որ զանգեմ, խնդրում եմ, եկեք տարեք ձեր սառնարանները, շնորհակալ եմ եւս մեկ անգամ, աստված օրհնի ձեզ։ Իսկ իմ ամենաանբաժանելի մասը էս ամեն ինչում էս տապճկեքն էին, մաշվեցին, կեղտոտվեցին, բայց ինչքան ու ինչքան վազեցին վերև, իջան ներքև, մեզ մոտ արդեն սենց վիճակ է։ Գործի տեղից դուս են գալիս, էս էլ եկեք նա ընկել, ինչ ենք տանում ենք սենց, ուրեմն ինչ ունենք մենք, մարկեր, անձեռոցիկ, սոսիս, ամբաժակ, սկոչ, ստիկերներ, դաշտիվիկներ, չեմ հավատում դեսի չէ, հայն որ թվետն էինք բրում բրում։ Այս տանում ենք, երեխեքը վատ բան ասեցին, աստված չանի, ասեցին տար, եսի հետո պետք կգա, ու աստվածանի երբեք եսի պետք չգա, կամ օրնակ պետք կգա, շատ։ Ընդրում եմ էլի մի հատ նայեք, բերել եմ տուն Յակուբովիչի նվերները, թթուս, թուփը, թթի արաղը, հոնի չիրը, գուլպաները, մի խոսքով նստած հիմա այս ամեն ինչին նայում եմ ու չգիտեմ ընդհանրապես երբեք կբացեմ այս ուտելու, թե չէ, որտեվ ես իմ համար ավելի սուվինիր ա, քան որպես սնունդ նայել ես սրան, որտեվ ես երբ որ մտածում եմ, որ ես թուփը այս տարվա վերջին անգամ Արցախից բերված թուփն ա, չեմ ուզում անգամ բացեմ, ամենայն անկեղծությամբ, կամ ես այնտեղի հողի տված բանունը ուզում եմ պահեմ միջև այն պահը, երբ որ նորից Արցախը մերը կլինի ու նորից մենք այդ հողից բերք կստանանք, մենք հայերս, որտեվ դա մերն ա եղել ակաու միշտ կլինի։ Աստված օրհնի բոլորիդ, ընտանիքները, շնորհակալ եմ ես փոքրիկ, բայց շատ, շատ իմ համար մեծ նվերների համար։ 86 տարեկանում մահացել է խորհրդային թատրոնի և կինոյի ռուս դերասան Անատոլի Յաբարևը, որը հայտնի է Հաջողության ջենտլմենները ֆիլմից, հայտնում էր կինոթատր ռու պորտալը։ Նշվում է, որ դերասանը կյանքից հեռացել է նոյեմբերի 6-ին, մահվան պատճառը չի հաղորդվում։ Նա առավել հայտնի է «Վազք», «Հաջողության ջենտլմենները», «Երկու կապիտան», «Բանտից փախուստ» ֆիլմերում խաղացած դերերով։